ամբողջ ինֆորմացիան ու խոսակցությունը ինչին ա վերաբերում։ Ես անդրադարձել եմ իրադարձություններին, հենց երկնքի օրենքի իրադարձություններին։ Ուզում եմ ասեմ, սիրելի ժողովուրդ, դուք բոլորդ էլ գիտեք, որ մտնում եք հայկական եկեղեցի, ձեր Աստծո տան դուռն եք մտնում, ձեր Աստծո առաջ եք սնկի գալիս, ձեր Աստծո համար եք մոմը վառում, ձեր Աստծո համար եք միշտ աղոթում, երբ որ գնում եք եկեղեցի, առաջինը աղոթում եք Տեր Հիսուսի, Սուրբ Կոյս Մարիամի համար, հետո մնացած բոլոր խնդիրների համար։ Պարոն Փաշինյան, բարև ձեզ։ Դուք չնայած արժանի չեք իմ բարևին, բայց բարևում եմ։ Բարևն Աստծունն ա։ Գիտես խի եմ Աստծուց ասում, որ դու չես հասկանում, բայց մենք հասկանում ենք։ Լսի, այ անգրագետ, այ անուղեղ, այ շիզոֆրենիկ հոգեկան հիվանդ, ուղեղաքյալաթափած տարած, ոնց քեզ բացատրեմ, այ անդաստիարակ, ինքնադաստիարակված, ինքնահաստատված, կոչեցյալ մի հատ եսի ինչի ծնունդ վարչապետ, որ ես ընտրեցի քեզ նրա համար, որ դու մաքուր խղճով ու սրտով դառնայիր վարչապետ, ոչ թե այս փալած ու կեղտոտ։ Դու ինչ վարչապետ ես կոչվում, հա՞։ Դու ինչ մարդ ես։ Դու ով ես, որ մեր եկեղեցիների մասին տհաճ արտահայտություն հանես, տհաճ բաներ ասես։ Ով ես դու։ Կարող այդ մարդիկ մաքրում են, ավլում են, մաքուր են պահում։ Ինչի՞ ես վիրավորում մարդկանց աշխատանքը։ Ինչի՞ ես ամեն մեկի հացն ու քրտինքն ու ջանքերը սենց կոտորում ու ավիրում։ Դու ով ես։ Հա՞։ Դու Աստվածաշնչից ես, թե ցուլի Աստվածից, սատանայից ես դու։ Ես կասեի, որ դու սատանայից ես։ Դու գիտես ես ով եմ, հա՞։ Բարին հաղթում ա չարին։ Ես Հիսուսի հրեշտակն եմ։ Հիսուսի պահապան Աստվածուհի աղջիկ եմ, որ ես ծնվել եմ իմ երկար թևերով, իմ փորի սրբից նշանով։ Դա իմ խաչն է, իմ Հիսուսը։ Պահիր և պահպանիր։